Նախկին խորհրդային միություն ուներ հստակ մշակված զինվորական ուսումնական համակարգ, բայց դրանով չէր բավարարվում և քաղաքացիական բարձրագույն ուսումնական հաստատություններում ստեղծվում էին զինվորական ամբիոններ, որոնք արական սեռի ուսանողներին տալիս էին բավարար գիտելիքներ ռազմարվեստի մասին։ Ուսման վերջում նրան շնորհվում էր սպայական կոչում և հաշվառման էին վերցվում պահեստազորում։ Դա արվում էր այն նպատակով, որ անհրաժեշտության դեպքում բանակը համալրվի սպաներով։ Արտադրության և իշխանության ղեկավար աշխատողները պետք է ունենային զինվորական գիտելիքներ, որպեսզի կարողանային հնարավոր պատերազմի դեպքում ինքնուրույն կազմակերպել ժողովրդի պաշտպանությունը։ Երբ սկսեցին գործել ու բանակի մասնագետ սպաներով ապահովել մեր երկրի ռազմական ուսումնական հաստատությունները, ԲՈՒՀ-երից հանվեցին զինվորական ամբիոնները։ ԲՈՒՀ-երին կից ռազմական ամբիոնների վերաբերյալ հարցը պատգամավոր Գագիկ Բաղունցը բարձրացրեց։ Ռազմական ամբիոնի բացումը ըստ պատգամավորի ժամանակի հրամայական է, անգամ կարելի է ասել ուշացել ենք։ Այո, ոգին ինչ-որտեղ կարևոր գործոն է, մանավանդ փոքր ազգերի գոյատևման հարցում, բայց գնալով աշխարհը փոխվում է և այսօր հանրության խնդիրը պետք է լինի ոչ միայն դաստիարակչական կամ հայրենասիրական աշխատանքներ կատարելը, այլ պետք է անցնել կոնկրետ քայլերի, պետք է բարձրացնել տեխնիկական գրագիտության մակարդակը։ Ցավոք ապրիլյան պատերազմը մեզ թվով զոհերի միջոցով մեզ ակնհայտորեն ցուցադրեց, որ պատերազմները հնարավոր են և այդ պատերազմները գնալով կունենան ավելի ու ավելի տեխնոլոգիական բնույթ։ Մենք պետք է հստակ հասկանանք, որ գնալով այդ ոգու հարթությունից ապագա պատերազմները կտեղափոխվեն տեխնոլոգիական հարթություն։ Այսօր և զենքն է ավելի բարդացել, և մեր տեխնիկական գրագիտության մակարդակը կտրուկ նվազել է, և ունենալ պատրաստ անձնակազմ, որը անհրաժեշտության դեպքում կարողանա օգտագործել այդ ժամանակակից զենքը, որի պակասությունը կարծեմ չի լինի, որովհետև մեր իշխանությունները բավականին լուրջ մոտենում են այդ հարցին, բանակը ժամանակակից զենքով մատակարելու հարցին, որի անհրաժեշտությունը մենք ազգովի հասկացանք, և խնդիրը ես տեսնում եմ հանրության կողմից, մեր մտավորականության կողմից, որպեսզի կազմակերպենք մի գործընթաց, որը կապահովի մեր բանակը անհրաժեշտության դեպքում լիարժեք, պատրաստ սպաներով։ Հարցի շուրջ ծավալված քննարկումները բերեցին այն եզրահանգման, որ ռազմական ամբիոնների բացումը անհրաժեշտություն է, և այժմ խոսքը գնում է դեռ մեկ ամբիոնի մասին, իսկ հետագայում ժամանակը ցույց կտա, ունենք երկրորդ ամբիոնի բացման խնդիր թե ոչ։ Առայժմ Գագիկ Բաղունցը այդ ամբիոնի բացումը տեսնում է Շուշիի տեխնոլոգիական համալսարանին կից, որովհետև անմիջապես տեխնոլոգիական համալսարանի գիտական պոտենցիալը և զարգացման հնարավորությունները կնպաստեն ոչ միայն, ասենք թե, ընդհանուր պատրաստության սպաներ պատրաստելու խնդրին, այլ ես կուզենայի, որ մենք պատրաստենք տեխնիկապես գրագետ շրջանավարտներ զենքի լրիվ պոտենցիալը օգտագործելու հարցում և ինչու չէ կատարելագործելու խնդրում։ Այդ իմաստով կարծում եմ տեխնոլոգիական համալսարանը ավելի լուրջ բազա կունենա, ավելի լուրջ ներդրում կունենա ժամանակակից աշխարհում, լուծում են կոնկրետ շատ կոշտ դրված խնդիրներ, յուրաքանչյուր ազգ լուծում է իր սեփական խնդիրները, և հուսալ, որ մեկը մեզ օգնելու է, թող մնա այ իմ ասած ռոմանտիզմի սահմաններում։ Արդյոք Արցախում և Հայաստանի Հանրապետությունում գործող ռազմական ուսումնական հաստատությունները վերոնշյալ հարցերը չեն լուծում, և ի՞նչ խնդիրներ են դրվելու ռազմական ամբիոնի առաջ։ Այսօրվա զենքը դա լուրջ գիտական բաղադրիչ է իր մեջ պարունակում, և տիրապետել այդ զենքին ի վիճակի է տեխնիկապես գրագետ, ասենք թե նույն հիմքում դրված մաթեմատիկայի ֆիզիկայի տիրապետող, հետագայում մասնագիտական գիտելիքներ ձեռք բերած շրջանավարտը։ Ռազմական ուսումնարանը նման խնդիր ոչ թե ի վիճակի չի լուծել, այլ երևի իսկի իր առջև նման խնդիր չի դնում։ Խոսքը գնում է ռազմական ճարտարագետի մասին, որը տիրապետում է և էլեկտրոնիկայի, և ասենք թե ռադիոտեխնիկայի, և նման ուղղվածությունների, որը դրված է այսօրվա գրեթե բոլոր զենքերի աշխատանքի հիմքում։ Եթե նման խնդիրներ ենք դնում ակնկալվող ռազմական ամբիոնների առջև, տրամաբանությունը հուշում է, որ պետք է ունենանք արհեստավարժ մասնագետների կարիք, ովքեր կկարողանան, ինչպես ասում են, գործը գլուխ բերել, արդյոք ֆորմալ բնույթ չի կրի ծրագիրը։ Գագիկ Բաղունցը գտնում է, որ մասնագետների հարցը կարելի է լուծել։ Փառք Աստծո, մենք Արցախում ունենք տեխնիկական ոլորտում բավականին լուրջ գիտելիքներ, լուրջ մասնագիտություն, մասնագիտացում ունեցող անձնավորություններ, ունենք բավականին լուրջ ռազմական մարտական փորձ ունեցող սպաներ, որոնց մի մասը դեռ պաշտպանության բանակի շարքերում է, մի մասը զորացրվելով
ներկա Արցախում, այդ մարդկանց պոտենցիալը ներուժը մենք կարող ենք օգտագործել։ Կան Շուշիի տեխնոլոգիական համալսարանում դասավանդող մի շարք մասնագետներ։ Խնդիրը բավական տարողունակ է եւ լուրջ քննարկման կարիք ունի։ Հարցը քննարկման փուլում է եւ որոշակի եզրահանգման գալուց հետո քայլեր կձեռնարկվեն։ Միաժամանակ կորոշվի նաեւ թե որ բուհինկից կգործի ռազմական ամբիոնը, նշել է Արցախի Հանրապետության կրթության, գիտության եւ սպորտի նախարար Սլավա Ասորյանը։ Առաջիկա տարիներին մեր հարևանները չեն փոխվի, իսկ դա նշանակում է, որ մենք պետք է պատրաստ լինենք ամեն մի զարգացման ու շրջադարձի։ Մյուս կողմից մեր սերունդը պետք է ամեն ինչ անի թեթևացնելու գալիք սերունդներին ժառանգվող բեռը երկրի անվտանգության ապահովման մասով։